թափում է, սա ինչ բան է։ Հասկացանք, հետո։ Թողեք ես լրագրողների հետ ես խոսելու բան ունեմ։ Ինչ որ պիտի խոսամ։ Գնաց դուս ասում եմ, արա։ Էլ դուս այստեղ։ Բա խայտառակ պիտի անեմ, որովհետև ես քարոզչություն ա իրականացնում։ Թափում են ժողովրդին։ Ես հասարակ կոմունիստ եմ, ինչու եմ իմ իրավունքները ոտնահարում։ Այսօր կապնված է իշխանությունների հետ ես քարոզչություն եմ իրականացնում։ Պատմաբանան միասին։ Դուք փաստորեն կոմունիստ Այո, 20 տարվա կոմունիստ եմ։ Ինչի՞ է ձեզ։ Քանի որ կոմունիստական կուսակցության առաջ քարտուղարը երկար տարիներ կապնված է իշխանությունների հետ, նրանց թելադրանքով է շարժվում։ Այսօր ես նախընտրական թողուբովում երթես։ Խնդիրը ո՞րն է։ Իմ խնդիրը, որ մեր նման երիտասարդներին հալածում է, հետապնդում է։ Ես 50 տարեկան եմ արդեն։ Որ մեր երիտասարդ կոմունիստներին հետապնդում է, հալածում է։ Այսօր ամբողջ կոմունիստական կուսակցության կազմը 80 տարեկան զառամյա ծերունիներից է, ամբողջ երիտասարդ կոմունիստները փախան, թողեցին փախան։ Դեռ երեկ նախընտրական Բայց ձեզ հենց երիտասարդ կոմունիստ էր ծեծում։ Այո, այո, դրա համար դա իր ամբողջ ծանոթ բարեկամներն են այդպես համախմբել է Կոմկուսի շուրջը։ Մեր նման երիտասարդներն այսպես ոտնահարում է մեր իրավունքները, հետապնդում է։ Կոմունիստական կուսակցության անդամ դառնալ ձեզ Ոչ, ոչ, ոչ թե չեն թողնում, այլ այս նախընտրական ցուցակը կազմել է, ամբողջ երիտասարդների իրավունքները ոտնահարում է։ Այո, ինձ խաբեց, թե ես կընդգրկեմ ձեզ ցուցակում, սակայն նորից ցուցակ առաջանման առաջին նույն քարտուղարների, նույն Կոմկուսի առաջին քարտուղարներին, իրար ծանոթ բարեկամներին, մեր նման երիտասարդներին այսպես ոտնահարում է։ Փախնում են, ամբողջ երիտասարդությունը փախել է Կոմկուսից։ Իսկ ինչքան ժամանակ եք կուսակցության մեջ եք, որ 20 տարի է ես կուսակցության մեջ եմ, այո։ Այո, Ձեր անունը ազգանունը ո՞նց է։ Պատվականյան միասին։ Իսկ ինչպես որ ձեզ չճանաչեց, թե ուղղակի խաբեց, որ չի ճանաչում։ Այսպես խաբեությամբ ասուլիսներ ա հրավիրում, այսպես կեղծ քարոզչություն ա տանում, այսօր քանի որ մեր հանրապետության վիճակը այսպես սոցիալական դրությունը մեր ժողովրդի այսպես ծանր վիճակում է, պատվականյան միասին ասեցի։ Հիմա գալիս եք ասուլիսի մեջ։ Հա, հա, գանք դեռ չի ասում։ Լավ, հիմա դուք դժգոհ եք, որ ձեր ինչ Այո, ես